Հայաստանում այսօր խորհրդարանական անդրություններ են, քվեարկությունն անցկացվում է 3719 անդրադեղամասերում, քվեարկության իրավունք ստացել ավելի քան 3610 մարդ, նրանց թվում են նաև արտերկրում բնակվող վրացիները։ Իր քաղաքացիական պարտքն արդեն կատարել է Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին, նա անդրադեղամաս է այցելել կնոջ և կրտսեր որդու հետ։ Հրաստանում իշխող Միացյալ ազգային շարժում կուսակցության հիմնական մրցակիցը միլիարդատեր Բիդինե Իվանիշվիլիի վրացական երազանքնդիմադիր կոալիցիանը։ Բիդինե Իվանիշվիլին չի մասնակցում ընտրություններին, փոխարենն ընդդիմությունն այս ընտրություններին ներկայանում է նրա գլխավոր հովանավորչության ներքո։ Հրաստանում հասարակական կազմակերպությունները հայտնել են, որ ընտրություններում արդեն արձանագրվել են խախտումներ։ Մի շարք կազմակերպությունների և հասարակական կազմակերպությունների վկայությամբ տարբեր ընտրադեղամասերում առավոտվանից արդեն գրանցվել է 70-ից ավելի դեպք։ Միևնույն ժամանակ հայտնի են դարձել նոր մանրամասներ Գուրջոանի շրջանում մահացած 9 ամսական երեխայի դեպքի վերաբերյալ։ Հաղորդվում է, որ մահացած երեխան հայուհի է, Բարբարա Ռաֆալյանց է։ Հիշեցնենք, որ աղջիկն անհետացել էր սեպտեմբերի 30-ին Գուրջոանի շրջանի Կոլակի գյուղում։ Ոստիկանների հետ ընտանիքի անդամների մոտ 1 ժամ տևած որոնումներից հետո երեխային գտել են գինու պահոցում, ջրով լի կարասի մեջ մահացած։ Աղջկա ծնողները կատարվածը կապում են իրենց բարեկամուհու, վրացական երազանքի ակտիվիստուհու քաղաքական գործունեության հետ, որին բազմիցս սպառնացել էին ազգային շարժման ակտիվիստները։ Անդիմադիր 9-րդ ալիք հեռուստաընկերության հաղորդմամբ նույն ազգականուհին հաղորդել է, որ Միացյալ ազգային շարժում կուսակցության ներկայացուցիչները առաջարկել են 3000 լարի, որպեսի վերջինը համագործակցի իրենց հետ։ Այն բանից հետո, երբ գինը հրաժարվել է համագործակցել, կուսակցության ներկայացուցիչները սկսել են սպառնալ իրեն, ասելով, որ կառավարեն իր երեխաներին։ Գինն այս մտավախությամբ իր երեխաներին ուղարկել էր հարևան գյուղ ազգականների մոտ։ Վրացական իշխանությունները կոչ են անում միջադեպը չկապել ընտրությունների հետ։ Հիշեցնենք, որ Վրաստանի խորհրդարանական ընտրություններն ընթանում են խիստ լարված պայմաններում։ Ընտրությունների նախաշեմին հրապարակվեցին սկանդալային տեսանյութեր, որոնցում կտանքների էին ենթարկվում գլդանի բանտի կալանավորները։ Ընդդիմությունը մեղադրում է իշխանություններին, ամենաթողության համար իշխանություններն էլ իրենց հերթին պնդում են, որ ընդդիմությունն ընտրություններից առաջ պատվիրել և վճարել էր այս ամենն իրականացնելու համար։